Բարև ձեզ։ Ամեկպլյուսի եթերում հարցեր սպահանջ հաղորդաշարի հերթական թողարկումն է։ Այս հաղորդաշարի նախաձեռնությունը հանրային լրագրության ակումբինն է, նախաձեռնությունը աջակցությամբ բաց հասարակության հիմնադրամներ Հայաստանի։ Այսօրվա իմ զրուցակիցը Հայկ Մամիջանյանն է, ազգային ժողովի պատիվ ունեմ խմբակցության քարտուղար։ Բարև ձեզ, պարոն Մամիջանյան, շնորհակալ եմ հաղորդմանը մասնակցելու համար։ Սկսենք երեկվա իրադարձություններից, մասնավորապես Եվրախորհրդարանում ընդունվեց հայանպաստ բանաձև ձայների բավականին մեծ տարբերությամբ կողմի և դեմի։ Ուղղակի հիշեցնենք, որ այս բանաձևը վերաբերում էր կամ քննադատում էր Ադրբեջանի հայատյաց, մասնավորապես մշակութային հուշարձանների նկատմամբ դրսևորվող հայատյացից հակահայ քաղաքականությունը, և ինչի շնորհիվ ըստ ձեզ հաջողվեց այսպիսի բանաձև ստանալ Եվրախորհրդարանում։ Նախ, այո, ձայների համամասնությունը նույնիսկ իմ համար որպես դիտորդ, այսպես ասեմ, այս պարագայում բավական տպավորիչ էր։ Նախաձեռնության հեղինակներն էին պարոն Շահնազարյան, Դավիթ Շահնազարյանը և Արմեն Աշոտյանը, վերջնական փուլում շատ փոքր հատվածով որոշակի կերպ մասնակցություն է ունեցել Հայաստանի դեսպանությունը, դիվանագիտական առաքելությունը։ Ինչ է էական էս փաստաթղթի հետ կապված։ Մի փոքր խնդրում եմ, որ ասում ենք նախաձեռնության հեղինակները Դավիթ Շահնազարյանը և Արմեն Աշոտյանն են։ Այ իրենց հեղինակությունը այս նախաձեռնության դեպքում ինչպես է դրսևորվել, լոբինգ են արել, չգիտեմ։ Խոսքը գնում է հին ձևավորված, դա աշխարհում հավաբար համանվում է կուսակցական դիվանագիտություն, այդպիսի տերմին էլ կա։ Հաշվի առնելով պարոն Աշոտյանի և պարոն Շահնազարյանի միջազգային հարաբերություններում ունեցած փորձը և կապերը, դրանք ծառայեցվել են հերթական անգամ, ընդ որում նույնը տեղի ունեցել նաև պատերազմի օրերին, դրան նախորդող շրջանում, բազմաթիվ դեպքերում։ Հանրապետական կուսակցություն, ինչպես բոլորս գիտենք, ԵԺԿ ընտանիքի անդամն է, որը մեծագույն և ամենաազդեցիկ քաղաքական ընտանիքն է Եվրոպայում, եվրոպական խորհրդարանում նույնպես։ Եվ այդ բոլոր լծակները օգտագործվել են բնականաբար ի օգուտ մեր պետության բանաձևի մեջ հակահայկական կեղծ ադրբեջանական օրակարգի ընդամենը մեկ դրույթ է հաջողվել ադրբեջանցիներին, այսպես անվանենք, խցկել, որը վերաբերվում է առաջին Արցախյան պատերազմի ընթացքում բնականաբար կեղծ տեղեկությունները, բայց դե ամեն ինչը բացառել հնարավոր չի։ Մնացյալ հատվածով շուրջ 90%-ով դա պրոհայկական, իսկ իրականում պարզապես իրականությունը արտացոլող բանաձև է։ Գիտեք, ես վստահ եմ, որ մեր հեռուստատեսողներից շատերը կասեն, այն ինչ օգուտ է թղթերից։ Նմանօրինակ հայտարարությունների, բանաձևերի պաշար անհրաժեշտ է հավաքել այն, ինչպես ձեր հաղորդումն է կոչվում, սպահանջ օգտագործելու պարագայում։ Դրանք ստեղծում են, մենք ունենք այդպես արդյունավետ օգտագործման տարբերակներ։ Տեսեք, խնդիրը հնարավոր չի ասել, գիտեք ինչ, այսինչ փաստաթղթի արդյունքում տեղի ունեցել այսինչ գործընթացը, բայց անհրաժեշտ է բազմիցս, անհրաժեշտ է առկա միջազգային հանրության ֆոնը, տրամադրությունը, իշխող կարծիքը ձևավորվում է նմանօրինակ փաստաթղթերում։ Մեկ այլ կառույցում, խորհրդարանական կամ ոչ խորհրդարանական ֆորմատի, երբ մշակվի որևէ Հայաստանի կամ Արցախի Հանրապետության հետ կապված բանաձև, դիրքորոշում, հայտարարություն, միակ բանը, որ իրենք անելու են, նայելու են իրենց իսկ ինստիտուցիոնալ կառույցների ընդունած բանաձևերը և ելնելու են այդ ռիտորիկայից։ Եվ շատ հստակ կարելի է տեսնել, որ վերջին 3 տարիների ընթացքում այդ ռիտորիկան անդադար փոխվել է, շատ հաճախ, այսպես պատասխան դարձին, շատ հաճախ դուրս են եկել հիմնարար սկզբունքների հիշատակում, մադրիդյան սկզբունքների մասին եմ խոսում, մի ինչ-որ հատված Փաշինյանի թեթև ձեռքով այդ արդարության սկզբունքի մոտեցումը, որը Հայաստանի համար կործանարար է, ներողություն եմ խնդրում, իսկ այս բանաձևի դեմ պայքարի ընթացքում ադրբեջանական լոբին, որը դրսևորվում էր այս պարագայում պաշտոնական խողովակներով, իրենց դեսպանությունը նամակներ հղել Եվրոխորհրդարանի պատգամավորներին, նամակների մեջ օգտագործվել էին Փաշինյանի որոշ հայտարարություններ, որոշ ձևակերպումներ, որոնք փորձում էին հերքել բանաձևում առկա ճշմարիտ տվյալները։ Ես իմանալով ձեր հաղորդման ֆորմատը շատ ավելի զուսպ եմ խոսում, բայց կարող եք ազատ խոսել։ Մենք ամեն դեպքում անդադար բարձրաձայնում ենք, որ Նիկոլ Փաշինյանի կողմից հանրայինի առաջին եթերում
ակնհայտ ադրբեջանական քարոզչական թեզերի շրջանառումը հետագայում Հայաստանի համար խնդրեմ է առաջացնել ու հենց դրա մասին էինք խոսում։ Պարոն Մամիջանյան, հիմա այս բանաձևին ինչ է հետևելու։ Բացի այն, որ ինչ որ ժամանակ գուցե մեր բախտը բերի եւ այդպիսի իրավիճակ լինի, որ մենք կարողանանք սա սպահանջ օգտագործել, այս պահի դրությամբ ինչ է հետևելու այս բանաձևին։ Մի քանի հարթության մեջ այս բանաձևը կարող է օգտագործվել։ Ասենք դադարեցնելու են հուշարձաններ ոչնչացնել։ Մի քանի հարթության մեջ այս բանաձևը անհրաժեշտ է օգտագործել։ Առաջին, այն պետք է դառնա գործուն զենք մեր բոլոր միջազգային պատվիրակությունների համար, որոնք առնչվում են բանաձևում հիշյալ, այսինքն մշակութային ժառանգության հարցերով զբաղվող կազմակերպությունը՝ ՅՈՒՆԵՍԿՕ եւ այլն եւ այլն եւ այլն։ Ես համարում եմ, որ հայկական թե խորհրդարանական եւ թե դասական դիվանագիտության հիմնական նպատակը մոտակա շրջանում պիտի դառնա քննիչ, փաստահավաք, ձևակերպումները կարող են տարբեր լինել, խմբերի ներգրավումը տարածաշրջան, Արցախ եւ վայրագությունների բարձրաձայնումը։ Նորից պիտի ստիպված եմ հիշատակել, որ հայկական դիվանագիտությունը վերջին շրջանում բացարձակ չի օգտագործում արկա հնարավորությունները եւ ես բերեմ օրինակ, որ մեր հեռուստատեսողները չասեն, թե պարզապես նախադասությունն է ասում։ Բոլորս հիշում ենք մոտ մի ամիս առաջ Միջինասիայում, Ղազախստանում տեղի ունեցող գործընթացները։ Ըստ պաշտոնական տվյալների, դրանց ձևակերպումը տարվում էր, որ տերրորիստական խմբերի աշխատանքն է Ղազախստանի տարածքում։ ՀԱՊԿ-ը այդ ժամանակ եւ հիմա էլ նախագահում էր Հայաստանը, Փաշինյանը հանդես եկավ հայտարարությամբ, թե տեսա կոնֆերանսի ժամանակ եւ թե առանձնազրույցների ժամանակ։ Ես չեմ կարող հասկանալ, ինչքան կարելի է ոչ պետականամետ լինել, որպեսզի գոնե մեկ անգամ չհիշատակել, որ տարածաշրջանում, վերջին շրջանում ամենա հստակ հիշատակումը տերրորիստների ներգրավման եղել է Թուրքիայի եւ Ադրբեջանի կողմից, Արցախյան 44-օրյա պատերազմի ընթացքում վարձկանների ներգրավումը եւ առնվազն բաց հարց թողել օթում։ Իսկ ով ասեց, որ դրանք հենց են նույն զինյալները չեն, որոնք Թուրքիայի եւ Ադրբեջանի կողմից ներգրավվել են։ Սա հնարավորություն էր եւս մեկ անգամ բարձրացնել այս թեման, որը հիշեցնեմ, հայկական կողմը չէր առաջինը բարձրացրել, դա մի շարք երկրների հատուկ ծառայությունների հնչեցրած կարծիք էր։ Ուստի նաև անկողմնակալության տեսանկյունից մենք շահեկան դիրքում ենք։ Ես չեմ կարողանում հասկանալ, ոնց կարելի է չհրավիրել աշխարհի ուշադրությունն մեր խնդրին այդ ծիծից։ Սա հերթական բաց թողնված հնարավորություն է։ Պարոն Մամիջանյան, իշխանությունը որևէ ներդրում այս կարևոր մարմնում, կարևոր կառույցում այս բանաձևի քննարկման եւ ընդունման հետ կապված չի ունեցել։ Ես ձեզ մի քանի փաստ կարող եմ, ես արդեն ասացի, որ վերջին փուլում որոշակի ներգրավվածություն ունեցավ Հայաստանի դեսպանությունը, այո, ճիշտ է, արդյունավետությունը փոքր խնդրահարույց եղավ, բայց դե խնդիր չկա, ամեն դեպքում փորձել էին ներգրավվել պարլամենտում, պարլամենտական մենք ունենք Եվրոինտեգրման հանձնաժողով։ Մենք շատ բաներ ունենք պարլամենտում, մենք ունենք արտաքին կապերի հանձնաժողով, որը կես տարվա ընթացքում գումարել է 4 նիստ եւ հրաժարվում է գումարել ընդդիմադիրների պահանջով ստեղծած նիստերը։ Ես այդ հանձնաժողովի փոխնախագահն եմ, այդ հանձնաժողովի ներգրավվածության մասին զրո տեղեկություն ունեմ, հետեւաբար կարող եմ ենթադրել, որ ներգրավված չէր։ Լավ։ Ինչու՞ մեզ չի հաջողվում, ես գոնե չեմ հիշում։ Օրինակ Եվրոպայի խորհրդի խորհրդարանական վեհաժողովում, երբ որ ունենք Ղարաբաղի հարցին վերաբերող որևէ բանաձև, որևէ, չգիտեմ, զեկույց, մեզ չի հաջողվում այդտեղ հասնել որևէ դրական արդյունքի, եւ ինչու այս դեպքում նախկինները չեն օգտագործում իրենց հարաբերությունները, կապերը, խողովակները այդ հարաբերությունները։ Բնականաբար դրանք օգտագործվել են, օգտագործվում են եւ օգտագործվում են։ Դուք կոնկրետ ԵԽԽՎ-ի մասին խոսեցիք, որը բավական բարդ աշխատանքային դիրույթ է, դե վերջին թեպետ պատերազմի ժամանակ եւ դրան նախորդող շրջանում էլ այդտեղի ունեցել որոշակի գործընթացների եւ հանրապետականի կապերը ԵԺԿ-ի միջոցով ներգրավ օգտագործվել են ԵԽԽՎ-ի հարթակում։ Երևի թե ամենավերջին տենց մեծ ծավալով մղված ճակատամարտը եղել է Սարսանգի հետ կապված երկու բանաձևերը, որ մեկը հաջողվեց, իսկ մյուսը ոչ։ Ես ընդամենը փաստ կարձանագրեմ։ Գիտեք, ես սկսել եմ համարել վերջին շրջանում եթերներում, որ մեր քաղաքացիներին ավելի շատ պետք է փաստեր տալ եւ թողնել, որ իրենք որոշեն դրանցից եզրակացությունը անել, եւ ես հերթական փաստը կտամ։
ԵԽԽՎ-ում ընդունված վերջին շրջանում ժողովրդավարացման հետ կապված զեկույցը, որ առնչվում էր Հայաստանի եւ որի արդյունքում իշխանական, այո, եւ ես շնորհակալ եմ դերլինել այդ քվեարկությանը, որի հետո, որից հետո իշխանական, հա, ողջ քարոշ չմեքենան լծվել էր ինձ վարկաբեկելու գործին, դա կարևոր չի։ Փաստ եմ արձանագրում։ Հայաստանի Հանրապետության ժողովրդավարացման Փաշինյանական ռեժիմի որպես դեմոկրատիայի բաստիոն ներկայացվելու այդ զեկույցը եւ մի շարք այլ զեկույցներ այլ հարթակներում, կարող եմ երկար դրանք թվարկել, իշխանական պարլամենտական դիվանագիտության թիմին եւ սովորական դիվանագիտության դիվանագիտական թիմին հաջողվում է հասնել Հայաստանի վերաբերյալ իմ խորին համոզմամբ ծայրահեղ կեղծ դրական ձևակերպումների։ Ղարաբաղյան հիմնախնդրի պարագայում դա միշտ չի, որ հաջողվում է։ Իսկ ոչ դեպքերում հանցավոր անգործություն է դրսևորվում։ Հասկանալի է, ենթադրենք, որ իշխանությունը դա չի անում։ Մենք անում ենք այն ամենը, ինչ հնարավոր է, ավելին ասեմ ձեզ։ Այդ ձեր ասած ես կարող եմ ձեզ մի օրինակ բերել, թե այդ խողովակները երբ եւ ինչպես սովորաբար չեն աշխատում։ Բրյուսելում ԵԺԿ քաղաքական ասամբլեայի ժամանակ, որը կամ օկտեմբեր կամ սեպտեմբեր ամսիներ չեմ հիշում արդեն, երբ մենք փորձում էինք ԵԺԿ ընտանիքի անդամ եվրոպական քաղաքական գործիչներին բարձրաձայնել պաշտոնական ոչ պաշտոնական զրույցների ժամանակ մեր երկրի առաջ ծառացած խնդիրներ, գերիների հետ կապված, սուվերեն տարածքում ադրբեջանցի զինյալների գտնվելու եւ այլնի հետ կապված, եղել են 4-5 բավական բարձրաստիճան եվրոպացի պաշտոնյաներ, որոնք դրանի պատասխան պարզապես անխոս հանել են հեռախոսը, բացել են Փաշինյանի վերջին ելույթը եւ ցույցը։ Ես նորից եմ ասում, հետեւությունները թողնում եմ քաղաքացիներին, բայց սա փաստ է, որ աշխատանքային խոչընդոտել է, բարդացրել է մեր աշխատանքը եվրոպական հարթակներում։ Այսինքն տարբեր միջավայրեր են, հա, կարելի է ասել, օրինակ Եվրախորհրդարանում ցույց չեն տալիս Փաշինյանի գրառումները կամ հայտարարությունները։ Չէ, խնդիրը դա չի, խնդիրը դա մի փոքր ավելի քաղաքական ուղղվածության, ադրբեջանական լոբինգի այս կամ այն կառույցում ավելի ազդեցիկ կամ պակաս ազդեցիկ լինելու մասին է։ Ես ընդհանրապես ասում եմ, թե ինչ խոչընդոտների ենք հանդիպում։ Իսկ իրականում այդ մի տարբեր միջազգային ֆորմատներում աշխատանքը ծայրահեղ սպეციფიկ է կախված կառույցից, օրինակ Euronest-ը ենթադրում է լրիվ այլ դրամաբանություն, վերջին շրջանում իրենց հետ արկում է միայն Ուկրաինայի հետ տեղի ունեցող գործընթացները, շատ եվրոպական կառույցներ կան, որոնց շատ ավելի շատ հետաքրքրում է, օրինակ Տիխանովսկայի кейսը, քան հազարավոր, 5000 մեր լույս տղերքի մահերը եւ այլն, հա, ես այսպես կարող եմ շառնակել շատ։ Պարոն Մամիջանյան, ուզում եմ անդրադառնանք Արցախի ազգային ժողովի 3 անցկացրած արտահերտ նիստին, այդ նիստի արդյունքում ընդունված հայտարարությանը ուղված ԵԱՀԿ-ին, ՄԱԿ-ին բովանդակությունը այն էր, որ ակնկալում են արձագանք, եւ ինչպիսի արձագանք մենք կարող ենք հիմա, Արցախը կարող է հիմա ակնկալել ԵԱՀԿ Մինսկի խմբից։ Օրինակ, իրատեսորեն է արդյոք այդ ակնկալիքը, իրատեսական ակնկալիք է ձեր կարծիքով։ Էլի ստիպված եմ կրել մի քիչ երկար պատասխանել մի փոքր հետ գնալով։ Երբ որ 2018-19 թվականներին սկսեց միայն հանրապետական, իսկ հետո արդեն նաև մի շարք այլ ընդդիմադիր քաղաքական ուժեր բարձրաձայնում էինք, որ զրոյական կետից եմ սկսում, սեփական կետից եմ սկսում, չեմ շ라운ակելու արկաժառանգությունը, մոտեցումները վնասակար են, վտանգավոր են, կործանարար։ Երբ որ մենք բացատրում էինք, որ Ադրբեջանի սիրած թեզն է, հա, դա սուբստանտիվ բանակցություններին անցնել գաղափարը, սխալ է այս պարագայում, որ անհրաժեշտ է տեր լինել Վիեննայի Սանկտպետերբուրգի որոշումներին, մեզ ոչ մեկ չէր լսում։ Նման օրինակ դեպքերում Վիեննայի Սանկտպետերբուրգի որոշ հայտարարություններով նախատեսված մեխանիզմները շատ օգտակար կլինեին։ 1. Երկրորդ, ինչ ակնկալել։ Առաջին հերթին ասում են նույնիսկ կառույցները համարժեք գնահատականի արժանացնեն Ադրբեջանի պահվածքը, ջանքեր գործադրեն սանձելու համար հանցագործությունները։ Ասեմ ինչ է պետք անել եւ ինչն է իրատեսական իմ համեստ կարծիքով։ Ինչ է պետք անել, բարձրաձայնել սա ամեն ուժ։ Այս պահի դրությամբ Հայաստան Արցախ բոլոր կապերը պիտի խիստ ընդգծված լինեն եւ խիստ բարձրաձայնվեն։ Բայց դրա փոխարեն, կհիշեք, վստահ եմ, օգոստոսին, երբ մենք առաջարկում էինք Արցախի հարցերով մշտական հանձնաժողով ստեղծել ազգային ժողովում,
իշխող խմբակցությունը դրան դեմ խոսեց, չընդունեց այդ առաջարկը, պատճառաբանելով, թե Հայաստան Արցախ միջխորհրդարանական ձևաչափը ավելի բարձր է եւ այլն եւ այլն։ Այդ խորհրդարանական ձևաչափը ոչ մի անգամ ոչ չի գումարել, ընդդիմադիր երկու խմբակցությունները դիմել են գրությամբ, որպես այդ նիստը առաջիկայում գումարվի, դեռևս դրա պատասխանին ես չեմ ցանոթացել, եթե նույնիսկ կա։ Անհրաժեշտ է հայկական խորհրդարանի բոլոր խողովակները հաշվի առնելով ընդգծված ցույց տալ Հայաստանի եւ Արցախի լեգիսլատիվ օրգանների, ազգային ժողովների միակարծությունը այս հարցում։ Սա ինչ է պետք անել՝ օգտագործել անխտիր բոլոր հարթակները, անձնական կապերից մինչև միջազգային խորհրդարաններ պաշտոնական։ Արցախի խորհրդարանը արել է սա։ Այսինքն այդ փաստաթուղթը որպես դրոշակ հայկական խորհրդարանի բոլոր պատգամավորները պետք է սարքեն որպես աշխատանքային փաստաթուղթ եւ կամ նույն ռիտորիկայով կամ մի փոքր փոփոխված հաշվի առնելով, հա, որոշ առանձնահատկություններից դրանով աշխատեն, անձնականից մինչև պաշտոնական։ Սա ինչ է պետք անել։ Ինչն է, եկեք իրականությունից լսեմ, էլի մի փոքր։ Ինչն է իրատեսական։ Ադրբեջանը վերջին շրջանում իրատեսական է, որ ԵԱՀԿ Միսկի խումբը կսանձի նման հանցագործությունները։ Ակնկալել խիստ հասցեական հայտարություն ԵԱՀԿ Միսկի խմբից այս պահին ես իհարկե շատ կուզենամ լավատես լինել, բայց ես չեմ ակնկալում, բացատրեմ ինչ դրամաբանությամբ։ Ադրբեջանը միշտ է փորձել ԵԱՀԿ Միսկի խմբի ձևաչափը չեղարկել, տեղափոխել հարցը իրեն համար ավելի բարենպաստ հարթակներ։ Վերջին շրջանում դա հասել է լկտիության։ Դեկտեմբերին Ստոկհոլմում կայանալիք հանդիպում ԱԳՆ նախարարների մակարդակով չեղարկվեց ադրբեջանական կողմի նախաձեռնությամբ, պաշտոնապես հայտարարելով, որ դրա պատճառն է Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի պատգամավորների այցելությունը Արցախ։ Էլի պիտի ասեմ, որ սրանց վարած դիվանագիտության արդյունքում դրանից 2 օր հետո ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագաները ընդունեցին հայտարարություն, որում ընդամենը ափսոսանք էր հայտնվում։ Այսինքն չկար հասցեական մոտեցում, որ Ադրբեջանը միտումնավոր ձախողեց այս հանդիպումը, բայց դա արդեն անցած սխալ է։ Ոստի հաշվի առնելով Ադրբեջանի նաև Ալիևի հայտարարությունը, որ պիտի պատրաստվեն Հոբելյանին եւ այլն եւ այլն եւ այլն, ուստի հաշվի առնելով Ադրբեջանի ռիտորիկան ԵԱՀԿ-ի հետ կապված, որը լկտիության է հասնում վերջին շրջանում, ես չեմ կարծում, որ ԵԱՀԿ-ը Մինսկի խմբի համանախագները, նախագահները այս փուլում հասցեական հայտարարություն կանեն, բայց կարևորել ԵԱՀԿ-ը Մինսկի գործունեությունը, ընդգծել այն որպես միակ պաշտոնական միջազգային նորեն ճանաչված մանդատ ունեցող կառույց, որը ազգահավում է Լեռնային Ղարաբաղի հակամարտության կարգավորման, երկու հայկական կողմերը պարզապես պարտավոր են։ Ոստի սա ես ասացի, հա, իրատեսական եւ թե ինչ պիտի արվի իմ պատկերացում։ Եվ հայտարարությունը ստեյցիան տեղավորվում է ինչ պիտի արվի համատեքստում։ Պետք է արվեր հայտարարություն։ Այո, ես որևէ խնդիր չունեմ եւ բացարձակ անում եմ։ Ինչ է կարծում, հնարավոր է ինչ որ զարգացումներ կանխատեսել, ասենք շատերն ասում են, որ պայմանավորված ռուս-ուկրաինական պատերազմով է այս լարվածությունը Արցախի գյուղերում Ադրբեջանի կողմից։ Ինչ զարգացումներ կարող են լինել, հնարավոր է ավելի մեծ սրացում արձանագրվի։ Էլի եթե դուք մի քիչ ցավալուն պատասխանեմ, ես ոչ մի ենթադրություն չեմ անելու, պարզապես փաստեր եմ արձանագրելու։ Փաստը, որ 18 թվականին Նիկոլ Փաշինյանը Իլհամ Ալիևին խնդրել էր սահմանային լարվածություն չստեղծել, որովհետև ինքը ունի խնդիրներ ներքաղաքական, որոնք պիտի հարթվեն։ Այլ կերպ ասած, Ալիևին մեր վրա, այն ժամանակ անդիմադիր հիմնական ուժը հանրապետականն էր, հանրապետականի վրա Ալիևին էր վերել որպես մարդ։ Ես բացարձակ ոչ մի դավադրապաշտական բան չեմ անում, բայց պարզապես մեր քաղաքացիների համար ասում եմ, նմանօրինակ խոսակցական լեզվով ասած ադալժենիաները արվում են ինչ որ բանի կամ առնվազն ինչ որ խոստման դիմաց։ Այսինքն դուք ուզում եք ասել, որ հիմա էլ այդպիսի կամ ինչ-որ խոսում։ Թույլ տվեք շարքը դրամաբանական շարունակեմ։ Նիկոլ Փաշինյանի եւ իշխող խունտայի որոշ ներկայացիչների մեծամասնության հայտարարությունները, ռիտորիկան Ադրբեջանի հանդեպ Արցախյան հակամարտության վերաբերյալ ստեղծել են կամ կեղծ, կամ իրական ակնկալիքներ ադրբեջանական կողմից։
Ես չգիտեմ ֆակտորների հետևում ինքը ինչ է խոստացել կամ չի խոստացել, բայց իր ռիտորիկան կարող էր ստեղծել ակնկալիքներ, որոնք ամենայն հավանականությամբ ադրբեջանական կողմը նմանօրինակ ճնշումներով փորձում է արագացնել։ Գիտեք ինչ, այն քաղաքական ունեք, պարոն Մամիջանյան, դրա համար ես որպես փաստ չասեցի, ես ընդհանրապես որպես տրամաբանական շղթաներ եմ ասում, որպես տրամաբանական շղթա եմ ասում, իմ ասացները, հնչեցրածներս բոլորը փաստեր են, դրանից հետևությունները պետք է անեն մեր հերոստատի տողունը։ Ինչ վերաբերվում է ռիտորիկային, իշխող թիմը փորձում է առաջ շարժվել հանկարծ ճշնամուն չնեղացնելու տրամաբանությամբ, հասկանում եք, Շուշի հերճակագրի պատասխան դա դատապարտող հայտարարությունը Հայաստանի պետության ազգային ժողովի կողմից չի ընդունվում։ Հայաստանի պետության արտաքին գործերի նախարարը ազգային ժողովի ամբյոնից հրաժարվում է Շուշին եւ Հադրութը անվանել օկուպացված տարածքներ։ Հստակ, այդտեղ որևէ, ասենք, երկիմաստության խնդիր չկա։ Հիմա իրենք համարում են, որ ճշնամուն չնեղացնել, չջղայնացնելը կբերի նրան, որ ճշնամու ախորժակ կպակասի։ Իրենք լավ չգիտեն ճշնամուն, կամ էլ միտումնավոր հակահայգործունեություն են ցավալում, որովհետև չի գալու մի պահ, որ մեր ճշնամին ասցի դե լավ, այսքան պարոն Մամիջանյան, կարող եք կոնկրետ ասել, թե ասենք ճշնամուն նեղացնելը այսօրվա դրությամբ ինչպես պիտի դրսևորվի, օրինակ ինչ պիտի անի այսօր իշխանությունը։ Ես չեմ համարում դա նեղացնել, ես համարում եմ, ինչ պիտի անի, մի ասեք նեղացնել, բայց ինչ պիտի անի այսօր, որ հայկական կողմի բոլոր միջազգային ազյաններում ռիտորիկան պիտի կառուցված լինի նրա վրա, որ մեր հայրենիքի զգալի հատվածը օկուպացված է, ոչ թե ռազմականներ ժամանակին։ Ես մի կատակ ունեմ, եթե թիթեռնիկ հավաքողների կոնֆերանսը հավաք լիներ մինչև 10-ը, մինչև 20 թվականը, վստահեցնում եմ, ձեր այդ առնչվել են բոլոր այն մարդիկ, ովքեր բաց մասնակցել են միջազգային միջոցառումներ, որտեղ Ադրբեջանը ներկա է եղել։ Ադրբեջանական պատվիրակության ներածական խոսքը լինելու էր հետևյալը. Ադրբեջանի տարածքի այսքան տոկոսը ճակերտների մեջ օկուպացված է, այդ տարածքում կան թիթեռնիկի SSSS տեսակ։ Լավ, հիմա ընդվորում իրենցը նեղություն եմ խնդրում, իրենցը բնականաբար որևէ աղերս չունի իրականության հետ, իսկ մերը ճշմարտությունն է։ Ես չեմ կարողանում հասկանալ, ինչի հայկական կողմի կարմիր գիծը չպիտի լինի նա, որ այո, մեր տարածքները, մեր հայրենիքը օկուպացված է։ Պարոն Մամիջանյան, ուզում եմ հասկանալ, թե ինչպես կարող է ընդդիմությունը ազդել այս դեպքում իշխանության վրա։ Ինչ որ լծակ, ինչ որ գործողություններ կարող է անել, կիրառել, որպեսզի ցույց տա, որ ինքն էլ է ուժ, ընդդիմությունն էլ է ուժ, որը կարող է ինչ-որ բան անել։ Ես նկատի չունեմ, ասենք, Եվրախորհրդարանում ընդունված բանաձևը։ Հասկացած։ Մեկ, ընդդիմությունը պարտավոր է իր գործիքակազմը, այսինքն իր բաժին հասնող պատվիրակները միջազգային կառույցներում, իր ելույթները ազգային ժողովում։ Դե օրինակ Հայաստանը չէր ուղարկում պատվիրակներ։ Օկեյ, մենք մասնակցում էինք, բայց ես չեմ սխալվում, Հայաստանը հանել է այդ մարաթոնը։ Չէ, լավ, ասենք դեռ որևէ պատվիրակություն չի գնացել, բայց մինչև այդ բարի, հա, ես համանալիպես իմ կարծիքներն եմ ասում, թե ինչ կարող է անել ընդդիմությունը եւ ինչ ենք անում։ Մեր ազգային ժողովի հայտարարությունների մակարդակում մեր լեզվա մտածողությունը պիտի լինի այն, որը բխում է մեր երկրի շահերից։ Եվ երրորդը, այսպես գաղտնիքով ամբողջ աշխարհին ասեմ, շատ նորմալ է, որ որոշ դեպքերում բանակցային գործընթացի կեսից, այս դեպքում չէ, իրանք բանակցողներ չեն, իշխանությունը մի փոքր ավելի կաշկանդված է այս կամ այն ռետորաբանությունը օգտագործել, քան ընդդիմությունը։ Եվ նորմալ իշխանությունը, նորմալ, պիտի ուրախանա նրա, որ ընդդիմությունը բարձրաձայնում է, բերում է պարլամենտ, օրինակ Շուշի հերճակագրի դեմ հայտարարություններ եւ այլն եւ այլն։ Ինչ է անում մեր իշխանությունը։ Մեր իշխանությունը սաղմնային մակարդակում փորձում է դա ճնշել։ Պարոն Մամիջանյան, հիմա ուզում եմ հասկանալ, որպեսզի ընդդիմության գործունեությունը ավելի արդյունավետ լինի, երբ որ Շուշի հրճակագիրը դատապարտող նախագիծ է ներկայացվում խորհրդարանում, ընդդիմությունը այն գլխից գիտի, որ դա չի անցնելու։ Չի, ճիշտ ասած։ Իսկապես, դուք կհիշեք որևէ նախաձեռնություն ընդդիմության, որը խորհրդարանում ընդունվել է, նկատի ունեմ ոչ այդ փոքր օրենսդրական նախաձեռնությունների մասին չի։ Տեսեք, բավական անկեղծ կլինեմ, Հայաստան Դաշինքի ներկայացրած դելիմիտացիա եւ դեմարկացիա հետ կապված հայտարարության չընդունումը էլի իմ համար աբսուրդային հակահայկական քայլ էր, բայց գոնե տրամաբանությունն ու պատճառաբանությունը հասկանում էի, որոշակի ներքաղաքական շեշտադրումներ ճշմարիտ կային այդ փաստաթղթում։
Շուշիի հռչակագրի հետ կապված ԱԺ հայտարարության տեքստը ուներ զրո ներքաղաքական օրակարգ, կարող են նայել մեր քաղաքացիները։ Հասկանալի է, հասկանալի է։ Եվ ես բացատրում եմ, ինչի ես ակնկալիք ունեի, որ իրանք դա կընդունեին։ Չանցավ։ Եվ բացի դրանից կրկնում էր ԱԳՆ-ի պաշտոնական հայտարարության ռիտորիկան, ինչի էր պետք ընդունել, որովհետև Շուշիի հռչակագիրը ռատիֆիկացվել էր երկու երկրների պարլամենտում։ Ինչ պետք է անվի, պետք է ոչ մի վարկյան դրանից հետ նահանջ չլինի, եւ եղած բոլոր խողովակները, բոլոր հարթակները միջազգային եւ տեղական օգտագործեն, որպեսզի աշխարհում ոչ մեկի մոտ ներողություն խնդրում, պատրանք չառաջանա, որ հունիսի 20-ի ընտրությունների արդյունքները մեր ժողովրդի համակերպումներ կամ լեգիտիմացումներ այն միջազգային իրավիճակին, որում հայտնվել է մեր հայրենիքը։ Պարոն Մամիջանյան, հունիսի 20-ի արդյունքներով, երբ գնացիք խորհրդարան, այսպես էիք պատկերացնում ընդդիմության աշխատանքը խորհրդարանում, օգտակար գործողության գործակից ընդդիմության գործունեության։ Ես անկեղծ պիտի ասեմ, այսպես էիք պատկերացնում։ Ոչ, այսպես չէի պատկերացնում, շատ բաներ կային, որ ավելի վատ էի պատկերացնում, շատ բաներ կային, որ ավելի լավ էի պատկերացնում, դա չի խնդիրը։ Երբ ինձ հարցնում են, արդյոք արդյունավետ է, լավն է, հաջողված է խորհրդարանական ընդդիմությունը, եւ արդյոք դուք գոհ եք ընտրությունների արդյունքից, պատասխանս հետեւյալն է, որ անկեղծ օրենք կկրկնեմ հիմա։ Մեր նպատակն է Հայաստանում իշխանության փոփոխությունը եւ Հայաստանում սպատասխանը եւ Հայաստանին արժանապատվության վերադարձումը։ Քանի դեռ այդ նպատակին չենք հասա, ես չեմ կարող ասել, որ մենք արդյունավետ ենք։ Ինչ ենք անում այդ ուղղությամբ։ Մի քանի կետ ասեմ։ Կետ համար 1. Իմ համար ազգային ժողովի մանդատը մի քիչ բարձրախոս է, ռուպը, որով մեր քաղաքացիներին, մասնավորապես 600 000 քաղաքացիներին, որոնց մի մասը շահադրված է ընտրել քաղաքացիական պայմանագիրը, դե իրենց որևէ բան ասել հնարավոր չի, իրենք հանրական շահ ունեն, իսկ այն մնացած մոլուրյալների հետ ես խոսելիք ունեմ։ Եվ այն մարդկանց, ովքեր չեն գնացել օրինական ընտրությունները, փողոց, փողոցում մասնակցի հավաքեք, հեսա դրանը օգտագործեք։ Ազգային ժողովի մանդատը որպես ռուպր օգտագործելի է հասանելիություն, լսելիություն, փաստարկների բարձրաձայնում ապահովելու համար։ Կարծիք, որ իշխանապողությանը կարելի է, իշխանապողության վերջնական պատասխանը լինելու է ազգային ժողովում, կներեք, բայց վարչապետի աթոռին այս ուժգնությամբ սոսնձված մարդու պարագայում ես դրան անկեղծորեն չեմ հավատում։ Ես շարունակում եմ կարծել, որ փողոցային պայքարը վաղ թե ուշ լինելու է հիմնական գործիքը ընդդիմության։ Լավ, իսկ ինչու այդ գործիքը հիմա չի օգտագործվում։ Այդ գործիքը հիմա էլ է օգտագործվում այլ ակցիաների, փոքր ակցիաների դրամաբանությամբ։ Ես համարում եմ, որ հաջորդիվ մեկնարկելիք լայնամասշտաբ փողոցային պայքարի միջոցառումները պիտի կառուցվեն այն դրամաբանությամբ, որ լինեն վերջինը, բայց սա իմ անձնական կարծիքն է։ Իսկ ինչ գործոններ պիտի լինեն, որ նպաստեն դրա համար դիմադիր։ Այդ գործոնները ներսից են լինելու, դրսից են լինելու։ Գիտեք, ես ճիշտն ասած դավադրապաշտության մեջ ճշնամի եմ, այնպես որ միշտ համարում եմ, որ մեզանից առաջին հերթին մեզանից է ամեն ինչ կախված, եւ ես չեմ դիտարկում այն գործոնները, որոնք անձնապես ինձանից կախված չեն։ Անձնապես մեզանից կախված է յուրաքանչյուր ընդդիմադիր, խորհրդարանական, արտախորհրդարանական, կարևոր չի գործիք, գործիչ պիտի մաքսիմալ շատ լուսավորչական ժողովրդի հետ, քաղաքացիների հետ աշխատանք տանի։ Դա կլինի ազգային ժողովի ամբիոնից, մարզային հանդիպումներով, թե գրասենյակ մարդ հրավիրելով, կարևոր չի։ 1:1 թե 100:100 իմ համար տարբերություն։ Պարոն Մամիջանյան, երկրորդ նստաշրջանը ավարտվեց, երրորդ նստաշրջանն է արդեն։ Այս երրորդ նստաշրջանը այս ժամանակական ընթացքում ի՞նչ արվեցի վերջո։ Հիմա այսպես կամիսները գլորվելու են, բացառում եք, որ խորհրդարանը իր գործունեությունը ավարտի ու ամբողջ այս ընթացքում ընդդիմությունը ասի, որ սպասում էր այդ հարմար պահին։ Գիտեք, ես չեմ համարում, որ ընդդիմությունը սպասում է հարմար պահին։ Չէ, ընդդիմությունը ամեն օր սպասում է։ Ես չեմ ասում, որ սպասում է, ես ասում եմ, ընդդիմությունը ամեն օր պիտի աշխատի, նորանոր մարդկանց բացատրական աշխատանք տանի։ Տրամաբանությունը կանանում է հետևյալում։ Սա նաև համբերության եւ ներվի պայքար է։ Եվ ասպես ձևակերպեմ, գիտեք, հայրենա սիրության եւ հայրենիքի համար մխվող պայքարից կեսից ասել, գիտեք ինչ, ես մի տարի պայքարել եմ, հոգնեցի, կամ մի տարի պայքարել եմ, շոշափելի արդյունք գրանցեցի կամ փոքր արդյունք գրանցեցի, էլ չեմ անում, իմ համար անընդունելի է։ Պիտի պայքարես մինչև վերջ, մինչև գումարման ավարտ։
վերջը մենք մի փոքր այդ երբենք պատկերացնում։ Ինչ-որ ասես պատգամավորները ընդդիմության դա վերջը համարում են մինչև գումարման ավարտը։ Ես ինքս չեմ բաժանում 8-րդ խորհրդարանի գումարման ավարտը ոչ։ Եվ մի բան էլ, ընդդիմությունը երբ որ չի մասնակցում տարբեր հարցերի քննարկումների, իշխանությունը ներողություն դա գնահատում է որպես բարեհաջող իրավիճակ իրենց համար, ասում են չեն գալիս, ավելի լավ, ավելի արդյունավետ են աշխատում, աշխատանքը ավելի հարթ է լինում, ավելորդ խանգարող ելույթներ չենք լսում, հետևաբար դուք մտածում եք, թե այսպես փորձում եք իշխանությանը նյարդերի հետ խաղալ, իշխանությունը ասում է, որ շատ լավ, մենք ավելի լավ հանգիստ աշխատում ենք։ Այսինքն այդ բոյկոտները, ինչ որ հարցերի չմասնակցելը, դրանք ստեյության ինքնանպատակ քայլեր են։ Հասկացա։ Հանած մի քանի սկզբունքային դեպքեր։ Օրինակ Հայաստանի Հանրապետության նախագահի ընտրությունների պարագայում, երբ որ միակ թեկնածուն ասել է, որ ինքը քաղաքական թիմի անդամ է, դրա այդ գործընթացը լեգիտիմացնելը իմ համար անընդունելի է։ 44-օրյա պատերազմը քննող հանձնաժողով, այսպես կոչված քննիչ հանձնաժողովի ստեղծումը, որը իմ համար աբսուրդ է, ոնց կարող են հանցագործները իրենց հանցագործությունը քննել։ Այդ բոլորի մասին խոսել ենք, պարոն Մանը։ Սա կավարտելի ներողություն հանդրեմ։ Հանած այդ սկզբունքային դեպքերը, իմ անձնական կարծիքով բոյկոտը պայքարի լավագույն գործիքը չէ։ Եվ կարծում եմ, որ խորհրդարանական ընդդիմությունը բոյկոտ գործիքը պիտի օգտագործի եւ կիրառի այն պարագաներում, երբ որ դա սկզբունքային հարց է, ինչպես ես ասացի։ Հիմնականում մեր խմբակցությունը հենց այդ տրամաբանությամբ էլ աշխատում է, եւ նորից ասեմ, գիտեք, օրինակ Սյունիքի հետքաշման հրամանի խոստովանական ինքնախոստովանական հայտարարությունը Փաշինյանը, ու շատ են եղել այդպես ինքնախոստովանական հայտարարություններ ազգային ժողովում, արժե կառավարության հարցու պատասխանի ընթացքում եւ ոչ միայն։ Նման օրինակ փաստագրումները օգուտ են թե վնաս։ Վնաս հաստատ չեն, օգուտ են, օգուտ կլինեն այնքանով, ինչքանով որ մեր քաղաքացիները դրանց ուշադրություն կդարձնեն։ Վարդան Մամիջանյան, եւ վերջին հարցը, ուզում եմ ձեր խմբակցության մասին խոսել։ Այո։ 7 պատգամավորով գնացիք խորհրդարան, ընդ որում այդ 7 պատգամավորը ուղղակի տրվեց, որովհետև օրենքներով էր սահմանում։ Հիմա ունեք 6 պատգամավոր, Իշխան Սաղաթելյանը դուրս եկավ։ Զաքարյանը։ Ներողություն, Զաքարյանը։ Խմբակցությունից դուրս եկավ։ Այս 6-ից 3-ն են միայն, որ գոնե խորհրդարանի դահլիճում գործունեություն են ծավալում, գոնե նախաձեռնություններ են ներկայացնում։ Դուք ընդհանրապես ինչպես եք գնահատում ձեր խմբակցության գործունեությունը։ Նախ 3 միջ լավ չփոթկեացեցի, թե ում նկատի ունեք, որովհետև Տիկին Թոմասյանը նույնպես բավական ակտիվ պատգամավոր է, թե օրենսդրական նախաձեռնությունների եւ թե որպես անժողովի ղեկավար իր գործունեության շրջանում, առաջին, երկրորդ, պարոն Մարկարյանը եւ պարոն Վանեցյանը իրենց քաղաքական կշիռով, իրենց ուղղությամբ նույնպես ակտիվորեն ներգրաված են աշխատանքի մեջ։ Ցանկացած աշխատանք չի։ Պարոն Մարկարյանի քաղաքական կշիռը, պարոն Մամիջանյան։ Հա, պարոն Մարկարյանի քաղաքական կշիռը տեսանելի է իր գրանցած ընտրական գործընթացներում, արդյունքներում եւ որպես երկրորդ համար մեր ցուցակի գրանցած արդյունքներում։ Այս պատգամավորը խորհրդարանում ի՞նչ գործունեություն պիտի ծավալեր։ Պարոն Վանեցյանի եւ պարոն Մարկարյանի գործունեության դրամաբանության մեջ վստահեցնում եմ մեր քաղաքացիներին, պարոն Տարոն Մարկարյանի գործունեությունը խորհրդարանում իր ներկայությունն է ընդամենը, չէ՞։ Իրենց գործունեության դրամաբանության մեջ առկա են բազմաթիվ անտեսանելի ու հանրության համար անտեսանելի process-ներ, օրինակ կարող եմ ել պարոն Մարկարյանի պարագայում հաշվի առնելով իր ներգրավվածությունը ֆրանկոֆոնիայի անձնաժողովում եւ իր ֆրանսերենի տիրապետում է պարոն Մարկարյանը, պարոն Մամիջանյանը։ Բացատրում եմ։ Եվ իր սերտ կապերը Ֆրանսիայի քաղաքական էլիտայի ամենաբարձրաստիճան, իսկ ըստ որոշ տվյալների նաեւ ապագայում ամենաբարձրաստիճան քաղաքական գործիչների հետ, դրանք նույնպես ծառայեցվում են մեր երկրի համար։ Այսինքն արտաքին ուղղությամբ վրա է Տարոն Մարկարյանը աշխատում։ Օրինակ բերեցի այս պարագայում հաշվի առնելով իր կապերը ֆրանկոֆոն երկրներին։ Վահագն Խաչատուրյանի քվեարկությանը 71 պատգամավոր քվեարկեց եւ կոմ քվեարկեց։ Ալեն Սիմոնյանը գիտենք, որ չէր մասնակցում հանգամանքների վերումով, ասում են Իշխան Զաքարյանն է եղել 71-րդը, դուք տեղյակ եք։ Եթե չեմ սխալվում, ինքը դրան նույնիսկ պաշտոնական մեկնաբանություն է տվել, ես չեմ մարդու, որ դրա մասին պիտի խոսեմ, եթե չեմ սխալվում, ինքը ասել է, որ մասնակցել է ընտրությունը, ես նման օրինակ հրապարակում հանդիպել եմ, իրեն չեմ հարցրել,
մասնակցել է ընտրությունը, եթե չեմ սխալվում, ինքը պատճառը բանեց, որ անձնական կապերը իր համար բացեն քաղաքականությունից, բայց ես մեղմ ասած Իշխան Զաքարյանի խոսնակը չեմ։ Լավ, բայց Իշխան Զաքարյանի հետ դուք թիմակից եք եղել խորհրդարանում, այն ձեր սակավաթի վաթորներից մեկը Իշխան Զաքարյանն է զբաղեցրել։ Չեք ափսոսում դրա համար։ Ընդհանրապես համակցությունը դրա համար։ Ես համարում եմ, որ պարոն Զաքարյանի փոխարեն Պարլամենտում շատ ավելի արդյունավետ գործիչներ կարող էին լինել, բայց քանի դեռ պարոն Զաքարյանը իր հայտարարության տեքստը եւ իր խոստումը չի դրժել, ես զերծ կմնամ այլ մեկնաբանություններից։ Շնորհակալ եմ, պարոն Ամիջանյան։ Հիշեցնեմ, որ իմ զրուցակիցը ազգային ժողովի պատիվ ունեմ խմբակցության քարտուղար Հայկ Մամիջանյանն էր։ Հանդիպելու ենք։